հենց Երևանի մուտքերում կանաչապատման եւ ձևավորման աշխատանքներ են ընթանում։ Ընթանում է 3 կիլոմետրից ավել երկարությամբ միջնաշերտի բոլորովին նոր ձևավորման եւ տունկի աշխատանքներ, դրանով պայմանավորված անցկացվում է բացառապես նոր ոռոգման համակարգեր, որը նաև արդեն կսնի բուն Երևան մուտք գործող լանջերը եւ հատվածները, որտեղ նույնպես կկատարվեն կանաչապատման եւ ձևավորման աշխատանքներ։ Գազպրոմ Արմենիայի շենք չհասած այդ հատվածում Երևան քաղաքն ունի հողակտոր, որը ամայի է, եւ ահա այդ 3-ից 4 հեկտար տարածքում իրականացվելու է նախ հուշարձանի դիմացի հատվածի բարեկարգման աշխատանքներ։ Պետք է նշեմ, որ սա նույնպես գեղագիտական իր տեսքով գեղեցկացնելու է Երևանի մուտքերը, Երևանում ապահովելու է լրացուցիչ եւս առնվազն 3 հեկտար կանաչ նոր տարածք։ Տարածքը ձևավորվելու է հիմնականում խոշոր ծառատեսակներով եւ առնվազն 30% մշտադալար ծառատեսակներով։ Իրականացվելու է նաեւ տարածքում ճեմուղիների, քանդված ճեմուղիների վերականգնման, ձևավորման աշխատանքներ։